Արգելի բարեկամներ, մասնագետ օնլայնն է Շանթի ուղիղ եթերում, ես Դավիթ Պետրոսյանն եմ բարև ձեզ, այսօրվա թեման շատ արդիական է և ուղակի կենցաղային։ Նախաբան ասեմ, կան մարդիկ, որոնք գեր են, կան նիհար, մենք իրանց հենց այդպես էլ ճանաչում ենք այդ մարդկանց, և հետաքրքիրը նա է, որոնք կան մարդիկ, որոնք ընթացքում են գիրացել, այդ էլ մենք գիտենք, որովհետև շատ երկար ծանոթ ենք բազմաթիվ մարդկանց հետ։ Եվ ամենահետաքրքիրը նաև, որ լրիվ նույն կենցաղային և սովորություններով ապրող մարդիկ են դրանք։ Այսինքն, մարդիկ են, որոնք բացարձակ իրարից չեն տարբերվում, իրենց սննդի տեսակով, իրենց սովորություններով, ամեն ինչով։ Այն ու ամենայնիվ, մենք այդպիսի երևույթ ունենք։ Այսօր խոսելու ենք դրա մասին իմ բժշկական կենտրոնի էնդոկրինոլոգ Աստիկ Կարապետյանի հետ, բարև ձեզ բժշկուհի, սկսենք նրանից, ինչու են որոշ մարդկանց մի մասը գեր, ինչու են մի մասը լինում նիհար, չնայած լրիվ նույն պայմաններում ապրող, նույն կենցաղով ապրող մարդիկ են։ Այդ հարցը ունի պատասխան, թե չէ։ Այո, ունի միանշանակ, այստեղ դուք նկատի ունեք նույն ընտանիքի անդամները, թե տարբեր։ Նույն ընտանիքում էլ ենք տեսնում, տեսնում ենք տարբեր քաշի, քաշով սկսենք մարդկանց գնահատել։ Ժառանգականությունը 70% դեպքերում է ընկած նյութափոխանակության կարգավորումների և ճարպակալման առաջացման հիմքում։ Բնականաբար ճարպակալումը դա դիտվում է որպես քրոնիկական, երկարատև ընթացք ունեցող պրոգրեսիվող հիվանդություն։ Մենք արդեն նայում ենք դրան մարմնի հավելյալ զանգվածին որպես հիվանդություն։ Եթե մենք վերցնենք նրանց, ովքեր որ եղել են նիհար, հետո պրոգրեսիվ գիրացել են, մի գուցե ընդունենք դա, որ, բայց մարդիկ կան, որ միշտ էլ եղել են թմբլիկ, իրանք երեխա էլ են եղել թմբլիկ, մեծացել են էլի տենց ավել քաշով, հետո չես ասի, որ իրենց քաշը հետո ահավոր շատացա, այ միշտ եղել են, այսպես ժողովրդական ասած, չաղ, իսկ դրանք ինչ են, դրանք էլ են հիվանդ։ Ոչ, եթե ճարպակալության հիմքում դա երկրորդային տիպն է և ընկած է հիվանդությունը, երկարատև մարդը չի կարող լինել առույգ և մի փոքր հավելյալ քաշով։ Այստեղ արդեն ներգրավում են, ինչպես ցանկացած էնդոկրին հիվանդությունների ժամանակ, տարբեր օրգան համակարգերը և աստիճանաբար հիվանդի վիճակը գնալով վատանում է։ Պարզապես կարելի այսպես ասել, որ լավ հիշվի կան լավ և վատ ճարպակալման տեսակներ, հա, եթե նրա տեսակները դիտենք որպես գինոիդ և անդրոիդ ենք, հա, ասում խնձորի և տանձի նմանեցնելով մարդկանց։ Եթե անդրոիդ տիպն է հատկապես կանանց մոտ, երբ ուսերը և որովայնի շրջագիծը և տղամարդկանց մոտ նույնպես, եթե կանանց մոտ արդեն գերազանցում է 80 սանտիմետրը պետք է զգուշանալ, 88-ը անցնելուց հետո և տղամարդկանցը 102 սանտիմետրը գերազանցելուց հետո, այս տիպը հենց անդրոիդ տիպն է, որը բավականին վտանգավոր է և ընկած է հենց մետաբոլիկ սինդրոմի նյութափոխանակության խանգարման համախտանիշի հիմքում և իր հետ բերում է… Դա խնձորանմանն է։ Այո, խնձորանմանը անդրոիդ տիպը։ Եվ իր հետ բերում է շատ վտանգավոր հիվանդությունների առաջացում, զարկերակային հիպերտենզիա, շաքարային դիաբետ, աթերոսկլերոզ և այլն։ Այդ մասին բնականաբար պետք է տեղյակ լինեն բոլորը, սակայն մյուս տեսակը, դա գինոիդ տեսակն է, որը բավականին անվնաս, հա, ավելացում է հավելյալ, դե ճարպի դեպոն է, որը հատկապես կանանց մոտ, էստրոգենային, այո, կոնքերի հատվածում ավելի լայն է, այնտեղ է կուտակված այդ դեպոն և հորմոնների համար, այսպես ասած, բարենպաստ տարիքում դա կարող է լինել։ Ակտիվ ճարպ չի էլ, այսպես ասած, այո, վտանգավոր չի, այո, դա շատ-շատ դա մտահոգի կոսմետոլոգիական տեսակետի։ Այո, և հիմնականում նրանք խնդիրներ չեն ունելում։ Են էլ գիրեք, եթե մի քիչ ավելի զարգացած միջավայր է, այդ դա կարող է համարվել թերություն։ Մարդիկ կան, որ համարում են դա պաստորեն, մենք գիտենք մեր աստղքի Կիմ Քարդաշյանին, որը
mi hatuk tsevi ira mot ira marmina kazmovatskuni yev da shaterin dur e galis. Այո, դա նախկինում դեռ հնուց առավելություն է համարվել բավականին, որ մի փոքր գերքաշը դա առավելություն է, սակայն մեր ապրելակերպը տարեց տարի փոխվում է եւ արդեն 21-րդ դարում մենք պետք է նայենք հատկապես ունենք ցույցներ, արդեն ունենք հաստատ։ Այո, արդեն ունենք ցույցներ։ Երբ համարենք քաշը նորմալ, որն է նորմալ քաշը։ Գիտեք, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը իհարկե ընդունում է մարմնի զանգվածի ինդեքսի որոշումը, երբ քաշը բաժանում ենք մարմնի հասակի վրա բազմապատկած բարձրացրած քառակուսի, այո։ Բայց որպեսզի հիշվի, մենք կարող ենք բրոկի ցուցանիշը բերել, որ ավելի հեշտ, հա, մեր տնային տնտեսուհիները նրանք, ովքեր առանձնապես չեն ուզում թվերով զբաղվել, ուղղակի իրենց հասակը իմանալով հանեն 100 սանտիմետրը եւ հասակը սանտիմետրերով 162 սանտիմետրը, հանում ենք ընդամենը 100-ը եւ նրանց իդեալական քաշը կարելի համարել հենց 62 կիլոգրամը։ Եվ դրանից հեշտ ձև է եւ ավելի հիշվող, եւ մենք պետք է փորձենք հիմա, եթե իսկապես ուզում ենք պայքարել այս չարիքի դեմ, հիմա ամբողջ աշխարհն է դա անում, ինչքան հնարավոր է հեշտացնենք։ Մենք արդեն կարող ենք հաստատ ասենք, որ ավել քաշը միշտ էլ վատ է, այսինքն ուզում են նա փոքր տարիքից ունենա այդ անձը ավելի գերքաշ, քան թե հասարակակիցները, ուզում է հետո գիրացած լինի, նշանակություն չունի։ Դա սոցիալական խնդիր էլ է։ Միշտ գերքաշը վատ է։ Մեկ-մեկ մի քիչ ավելի քիչ է վատ, մյուս դեպքում բավականին շատ է վատ, ասենք թե վնասակար։ Այնուամենայնիվ այդ մարդու համար ահազանգ է, ինքը ունի ռիսկի գործոն, ասենք թե ինքը իր մեջ իր վրա կրում է ռիսկի գործոն։ Ինչքանն է այդ ձեր ասած, ասենք գումարած այդ հանած 100-ը, օրինակ եթե ընդունում ենք էլի հիմք 62-ը, 72 քաշի ժամանակ արդեն դա վատ է։ Այո, պլյուս 12 կիլոգրամ, արդեն մոտ 20%, 25% արդեն պետք է չավելացնել, պետք է լուրջ հետևել։ Լյուֆտը, այսպես ասենք, լյուֆտը ընդամենը 10-12 կիլո է, որի մեջ ինքը կարող է գնա գա։ Եթե սկսեց գերազանցել, ուրեմն գերազանցել, արդեն կանանց մոտ մաշկի փոփոխություններ են լինում, մազածածկույտի փոփոխություններ են լինում, կարող են ստրիաներ առաջանալ, կարող են այտուցներ առաջանալ։ Այսինքն մաշկը ներսից ճակճկում է այդ լարումից։ Այո, այո, այտուցներ ոտքերի, դրանք պետք է այդ դեպքում արդեն դիմել բժշկի հետազոտվելու համար, արդյոք ճարպակալման հիմքում ընկած չէ հորմոնային տեղաշարժերը, որովհետև մեծ մասամբ ճարպակալման հիմքում ընկած են լինում հենց էնդոկրին հիվանդությունները, սակայն եթե ինքնուրույն կարողանում են փոխելով կենսակերպը, սա ինչ է, սա դիսբալանս ենք մենք հաշվում ստացած էներգիայի եւ ծախսած էներգիայի։ Չի, ինչ շատ ենք ստանում, քիչ ծախսում։ Շատ մարդիկ կան, որոնք ուղղակի պնդում են, որ իրենք հետ շատ չեն էլ ուտում, եւ իրենք իրենց աշխատանքի բնույթով կամ տանը գործանելով ամբողջ օրը շարժման մեջ են եւ զարմանում են, ասում են՝ շատ քիչ եմ ուտում, շատ եմ շարժվում եւ նույնա գիրանում եմ։ Դա ինչ երևույթ է։ Ուրեմն գրեթե 60-70%-ը ասում են՝ ես ընդհանրապես շատ քիչ եմ ուտում։ Նախ պետք է ուշադրություն դարձնել հենց սնունդ ընդունելու կուլտուրային ժամերին, առաջին հերթին բնականաբար, դա եթե մենք գործունենք հենց առաջնային ճարպակալման, ալիմենտար ճարպակալման հետ։ Նախաճաշը պետք է անել, դա ապացուցված է, բավականին հետազոտություններ կան, որ նրանք, ովքեր նախաճաշում են նորմալ, ավելի քիչ են գիրանում, քան նրանք, ովքեր օրվա երկրորդ կեսին կամ ավելի ուշ են ճաշում, ավելի շատ, որովհետև բնականաբար ավելի շատ կընդունեն, այո, ավելի շատ սնունդ կընդունեն, ավելի սուր է լինում, այո, ավելի շատ սնունդ կընդունեն։ Եվ հատկապես տնային տնտեսուհիները, հա, ասում են, ես ամբողջ օրը երեխաների հետ, ամբողջ օրը վազում եմ, չեմ նստում, շարժվում եմ, բայց այս շարժման ընթացքում մենք ընդամենը ածխաջրերն ենք ծախսում, ճարպը ինչ է, ածխածին, ջրածին, թթվածին, շաքարից էլ է, չէ՞, նա առաջանում, սովորական ածխաջրերից էլ է ճարպ առաջանում, իսկ ծախսելուց բնականաբար օրգանիզմը խելացի է, ավելի առաջնա ծախսում, մարդը կայացած ճարպը չի
Իսկ այդ ճարպը արդեն հալեցնելու համար, այսպես ասենք, պետք է ավելի արագացնել նյութափոխանակությունը և ֆիզիկական ակտիվությունը միանշանակ բարձրացնել։ Փորձեք ինքնուրույն շատ կարճ, ֆիզիկական տարագիտակցված, ոչ թե անկազմակերպ ժամ օրվա ընթացքում ակտիվ ֆիզիկական, քանի դեռ ձեր առողջությունը թույլ է տալիս, քանի դեռ չկան ճարպակալման բարդությունները, հոդերի հետ կապված, ոսկրերի հետ կապված ողնաշարի, ստամոքսի, մի խոսքով ճնշումը, սրտի բարդությունները, որ այլևս ֆիզիկական ծանրաբեռ նվազություն չի կարելի, պետք է փորձել ինքնուրույն կարճ ժամանակ, ոչ թե այս դիետան փորձեցինք, հետո նորից վերականգնվեցինք, հաջորդը չստացվեց և արդեն մենք դիմում ենք բժշկի բավականին ուշ։ Եկեք մի հարց փորձենք, մի քիչ փոխենք մոտեցումը մեր ազգի, դուք երևի կհամաձայնվեք, որ շատ շատերը չեն նախաճաշում։ Այո։ Եվ դա ընտանիքի ընդունված սովորությունն է, օրինակ մեր ընտանիքում, երբ որ ես փոքր էի, մենք միշտ իմ մայրիկը այնպես էր կազմակերպում, որ մենք անպայման նախաճաշում էինք, և դա ոնց որ չի փոխվի, դա արդեն շատ, բայց ընտանիքներ, որտեղ ընդունված չի, ծնողները չեն կարող համոզել երեխաներին ուտել, որտեղ նա տենում են, որ ծնողներն չեն նախաճաշում, ուտե հենց գնում է սերունդից սերունդ, ասենք, որ դա լավ չի, պետք է այդ սովորությունը ասացվածքն է, ժողովուրդը միշտ իմաստուն է, չէ, նախաճաշկեր ինքդ, ճաշկիսիր ընկերոջը հետ, ընտրիքը բաժանիր բոլորին, այս իմաստուն խոսքերը, թշնամուտ կամ… Դա ավելի նենց ազդեցիկա։ Առավոտվա ժամերին նյութափոխանակությունը ավելի ակտիվ է, հենց հորմոնային փոխանակության շնորհիվ, և ավելի շատ են շարժվում բնականաբար, հետո ավելի քիչ կուտեն այն օրվա ժամերին, երբ պետք է գան, նստեն, պարկեն, իսկ առավոտ մի փոքր ավելի ակտիվ կլինեն։ Գիտեք, սա պետք է ամեն մի անհատի հետ առանձին կազմակերպել, կան առանձնահատկություններ և նույն սննդակարգը, ինչպես անել, բայց այն փաստերը, որ կան կալորիական սնունդներ, ոչ կալորիական քաղցր և մարդ պետք է ինքը ուտելու կուլտուրան դանդաղ ծամել, երկար, ավելի, մեծ աման, փոքր բաժիններ… Այդ ամեն ինչի մասին մի քիչ ավելի մանրամասն ենք խոսենք մնացած մասերում մեր հաղորդման, Բժշկ Կարապետյան, այժմ մենք գնանք գովազդի, սիրելի բարեկամներ, ձեզ հիշեցնում եմ, տաղավարում գտնվում է մեծ փորձ ունեցող էնդոկրինոլոգ, մի կենտրոնացեք միայն այս գիրության քաշի վրա, դուք կարաք հարցեր տալ շաքարախտի մասին, վանաձև գեղցի խնդիրների մասին, շատ հարցեր, որոնք այսինք կանանք կարող են հարցնել, թե ինչ է լինում երբեմն, որ սեռական օրգանների հետ կապված, այսպես ասած, այդ տեսակի էնդոկրինոլոգիական պրոբլեմների, այնպես որ զանգահարեք, մենք արդեն մյուս բաժինը և խոսենք Բժշկու հետ և ձեր զանգերը կընդունենք, մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, սիրելի բարեկամներ, տաղավարում է իմ բժշկական կենտրոնի էնդոկրինոլոգ Աստիկ Կարապետյանը և Բժշկուի մենք ունենք զանգ, լսում ենք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք հետիշնասս Բժշկուին մի հարց ենք ուզում էլի տանք։ Ընտրեմ, իհարկե։ Մենք ուրենս բազում շատ ժամանակ ունեցել ենք շատ խնկոտություններ և խեղծվում ենք էլ ժամանակ առ ժամանակ։ Այդ ովքերով մի հատ ասում ենք մենք։ Ես, հիվանդը ես եմ։ Հա, լավ։ Հիմա հետիշնասած Բժշկին խորհուրդ տվեց, ասավ մի հատ անալիզ վերցնենք, բայց մինչև այդ ես էխոյին ծարեցին, ասեցին, որ վահանակեղծում ես, այսինքն զով, բայց գոյացությունները շատ մեծ են, և անալիզ տվեցի, ճիշտ ասած, անալիզի վերաբերյալ կամ արմինները շատ բարձր են եկած, ու դրա հետ մեկ այդտեղ ես բան արեցի ծեղեր խմա, և շատ չնչին, այսինքն 12.5 միլիգրամ ծեղերը, հիմա ճիշտ ասած այդքան օգուտ չունեմ, էլ ինձ խորհուրդ կտա, և օրեկտոր ավելի չաղանում եմ դրանից, տարիքը, տարիքս 30-ը։ Շնորհակալություն, Բժշկուի, ես մեկ-մեկ չեմ կարողանում մի բան հասկանալ, երբ որ կան հանգույցներ վանաձև գեղծում, դա չի նշանակում, որ պետք է հիպերտիրեոզ լինի, որովհետև հանգույցները արտադրում են ավելորդ հորմոն, որովհետև ամեն ինչ ինչ ասեց մեր հեռուստատոխը նմանա հիպոյի,
Miat bațătrec, et paha heto arten asenk. Doctor David, ուրեմն հանգույցների առաջացման հիմքում միակ ապացուցված տեսությունը, որ այժմ գոյություն ունի, դա յոդի պակասի տեսությունն է. Որոշ ժամանակ կոմպենսատոր մեխանիզմով կարելի այսպես բացատրել, գեղձը մեծանում է, հանգուցավորվում է, ժողովրդի բարերով ճյուղավորվում է, հա? Որպեսզի հասցնի արտադրել հորմոնը, որը շատ կարևոր է մեր օրգանիզմի համար, եւ գիտենք, մեր գեղձը դա ամենաշատ արյուն ստացող օրգանն է մեր օրգանիզմի, շատ փոքր է, բայց ամենաշատ արյուն մատակարարում հենց ինքն է ստանում։ Առաջանում են հանգույցները, հնարավոր է, որ որոշ ժամանակ հետո լինի գեր ֆունկցիա, հնարավոր է։ Հա, իսկ գեր ֆունկցիա, հետո թեր ֆունկցիա յոդի պակասից է առաջանում։ Այո, այո, իհարկե, դրանք հիմնականում հանգուցավոր խպիպի դեպքում լինում է էութիրոիդ վիճակ, այսինքն հորմոնները նորմալ են լինում, արդեն կարողանում է գեղձը ինքնուրույն արտադրել։ Լինում է այդպես, բայց նայած օրգանիզմը ինչքանով ունի այդ հորմոնի կարիքը, ստրեսների ենթարկվելու ժամանակ է շատ պահանջ է լինում, ցուրտ տեղանքում ապրելուց է լինում, քան որ էներգիայի փոխանակությանն էլ է մասնակցում այս հորմոնը, ինչ տարիքում է գտնվում հիվանդը հորմոն, մյուս հորմոնների կարգավորելու գեղձը, չէ՞ որ գլխավոր գեղձերից է վահանաձև գեղձը և մյուս գեղձերի շղթայական կապը ապահովում է։ Այստեղ հանգույց, իսկ աուտոիմուն թիրոիդիտը, որը հենց հիվանդի դիագնոզն է, այսինքն նա ունի բարձր հակամարմիններ, սա արդեն ինչ է, ընկած է օրգանիզմի իմունիտետը, բարձր են այդ հակամարմինները եւ նրանք բերում են ընդհանրապես գեղձի ֆունկցիայի ընկճման։ Սովորաբար դա այդպես է գնում, ընկճվում է հենց գեղձի ֆունկցիան, վահանաձև գեղձի ֆունկցիան։ Սակայն այսպիսի պացիենտը, որ գա ձեզ մոտ, դուք ինչ եք ասելու։ Այ ընդունենք, որ նա եկավ ոչ թե զանգահարեց ձեր քայլերը։ Պացիենտին միանշանակ առաջին հերթին պետք է կատարվի սոնոգրաֆիկ հետազոտություն, որպեսզի համեմատական տեսնենք նրա հանգույցները, ինչպիսի փոփոխության են ենթարկվում։ Այս պահին հանգույցները մեծանում են, թե դեղի ընդունման ֆոնի վրա արդեն կանգ է առել հանգուցավորումը, չէ՞ որ այդ դեղը, որ մենք տալիս ենք, նրա մեջ հենց կա յոդ, եւ դա մաքուր հորմոն է արտադրված, եւ պետք չի հորմոն բարից վախենալ, մենք բազմիցս ասել ենք, եւ դա պիտի ընդունի, որպեսզի կարգավորվի նաեւ օրգանիզմի նյութափոխանակությունը։ Այո, հիվանդին հետազոտվում է, պետք է, գիտեք, խմել դեղորայքը ընդունել չի նշանակում բուժվել, պետք է ընդունել ճիշտ դոզաներով, կախված քաշից, տարիքից եւ հիվանդի ինքնազգացողությունից, ինչքանով է ներծծվում օրգանիզմում, քաղցած է խմում, դրանից հետո շատ դիտարկում անել որոշ ժամանակ։ Այո, էնդոկրին հիվանդները բոլորը միանշանակ գտնվում են հսկողության տակ բժիշկ էնդոկրինոլոգի կողմից, որոշ ժամանակ կանչում ենք, բայց եթե հանգույցը մեծ է, նայած արդեն ինչքան է մեծացել գեղձը, ինչքանով է խանգարում հիվանդին։ Այդ որ ասես, որ խեղդվում էի։ Այո, մեզ մոտ կան բոլոր հետազոտությունները կապված վահանաձև գեղձի հետ, իմաբժշկական կենտրոնում, կա նաև վահանաձև գեղձի բացի սոնոգրաֆիկ հետազոտությունից, սոնոէլաստոգրաֆիկ հետազոտություն, հանգույցների բնույթն է պարզվում, կոշտությունն է որոշվում, կիստոս բնույթի են դրանք, թե ոչ, ֆունկցիոն բիոպսիա է կատարվում հանգույցներից, որովհետև կարող են հանգույցները, բարորակ հանգույցները վերափոխվել չարորակի, թող չվախեն հիվանդը, բայց դա պիտի արվի, դա միանշանակ պարտադիր է, եթե հանգույցի չափը մեծ է, եւ հետագա ուղղորդումը բժիշկը արդեն հիվանդին կտա, ինչ պետք է անել, բուժվել, սպասել, վիրահատվել, հետո բուժվել, բայց միանշանակ մասնագետի խորհրդատվությունը պարտադիր է, եւ ճիշտ խորհրդատվությունը շատ կարեւոր է։ Եղա բժշկուհի, զանգունենք, լսում ենք ձեզ։ Ալո, բարև։ Բարև ձեզ։ Ուրեմն ես ողջունում եմ ձեր հաղորդաշարը։ Շնորհակալություն։ Հարցս ուզում եմ հղել բժշկուհուն։ Այո։ Իմ բարեկամուհին սնունդը տեղ է, ինքը գանգատներ չունի, առողջական ոչ մի գանգատներ չունի, բայց նիհար է, ընդհանուր առմամբ ինքը նիհար է, 25 տարեկան է, ասենք դե վիտամիններով սնունդ է օգտագործում, նորմալ սնվում է, նորմալ հանգստանում է, բայց չի չաղանում։ Ուզում եի հարցնել, դա հնարավոր է պայմանավորված լինել ինչ-որ մի հատ հիվանդություն կամ բան, ասենք
որ չի կարողանում, ինքը մի քիչ գոնե քաշ հավաքել, ինչ խորուրդ կտա բժշկուին։ Հիմա շատ կեր մարդիկ դիտողները կասեն, ինստային այդ պրոբլեմը չէ։ Բժշկու, ես լսել եմ, որ երբեմն քաշ ավելացնելը ավելի դժվար է լինում, քան ստե քաշ գցելը, որտեղ քաշ գցելու համար ինչ որ ուղեցույցներ կան, էս անես, էս անես, էս անես, ավելացնելու համար, օրինակ ինչ ասես, նստի դիվանին, ոչինչ մի արա ու միայն կեր։ Չէ, նա էլի կծախսի, որովհետև հանգիստ նստած վիճակում էլ մենք այդ աստիճանի սխալ խորհուրդ, վնասակար խորհուրդ տալ հնարավոր չի, իսկ ինչ կարելի անել։ Երիտասարդ է, այստեղ միանշանակ պետք է տեսնել, դուք գիտեք դոկտոր Դավիթ, հիվանդի արտաքին տեսքը մաշկի գույնից սկսած, մազածած կույտից, մազերից, եղունգներից, շատ կարևոր է բժշկի համար։ Մեր կենտրոնում ինչպես ենք, հա, մոտեցումը տանում։ Քանի որ ունենք նաև ճիճվակրության ստուգում, շատ տարածված են այդ հելմինտակրությունը, որով պայմանավորված հիվանդները շատ անհանգիստ են լինում, գրգռված են լինում, լավ չեն սնվում, նորմալ չեն սնվում, չեն քնում և լինում է քաշի անկում պայմանավորված հենց հելմինտակրությունով։ Մենք հետազոտում ենք ընդհանուր հիվանդին, վահանաձև գեղձի գեր ֆունկցիա, կարող է լինեն սուբկլինիկական վիճակներ, շեմքային վիճակներ, որ մի փոքր բարձր է, բայց դեռ արտահայտված այդպես գանգատները չկան, պարզապես եթե երկար ժամանակ է, այստեղ արդեն մի քիչ խորն են հետազոտությունները, պետք է սոնոգրաֆիկ հետազոտություն կատարել բոլոր օրգանների, կատարվում է հիվանդի բիոքիմիական միանշանակ արյան անալիզները, կալցիումի փոխանակությունը, խոլեստերինը, բոլոր միներալները, ստուգվում է աղեստամուկսային տրակտի հետ կապված, հա, ենթաստամուկսային գեղձը, մարսողությունը, աղիների գործունեությունը, շատ կարևոր են, հնարավոր է, որ գտնվեն որոշակի խնդիրներ, որոնք վերացնելուց հետո անմիջապես մի փոքրել ферментներ մարսողության, որ տրվում են, բավականին լավ է կատարվում մարսողությունը, հնարավոր է հենց միանշանակ նյարդաբանը կարողանա օգնել, եւ նրանք ինչպես քաշ հավաքելը ավելի ուղղակի արագ են հավաքում, մենք կորցնելուց խորհուրդ ենք տալիս ավելի դանդաղ, այստեղ նրանք կարող են ավելի արագ հավաքել եւ պահում են, զերծ պահենք ինչ որ նյութեր, դեղեր, պրոտեիններ, անաբոլիկներ ընդունելուց, գիտեք, վիտամիններ ընդունելը միշտ չի, որ ճիշտ է, ինքը նշեց, որ ընդունում է տարբեր վիտամիններ, ճիշտ ծնվելը, գրագետ ծնվելը, հանգիստ քունը, հանգիստ հոգեվիճակը։ Եկեք այսպես վերցնենք, ընդունենք մարդը առողջ է, նա չունի հիվանդություն եւ ուղղակի այդպեսի մի քիչ ավելի չափազանց նիհար է, քան ստե կհամարվեր նորմալ, չէ՞։ Մի քիչ փոխենք դիրքորոշումը, թող միացնի Fashion TV եւ տեսնի, որ մեծ մասը մոդելներից, որոնք քալյում են այդ հարթակի վրա, շատ նիհար են եւ դա չի համարվում ոչ մի վատ բան, այսինքն ընդհակառակը, ուրեմն որոշ դեպքերում ընդունվում է մեծ առավելություն, որ կինը լինում է բավականին նիհար եւ երևի, եթե դիրքորոշումը փոխվի, ուստանովկան, այսպես ասած, այդ անձի փոխվի, նա կարողանա գտնել իրեն համար հարմար հագուստ, հարմար ինչ-որ աքսեսուարներ եւ այլն, եւ իր տեսքը շատ լավը կլինի, եւ նա չի համարի, որ ինքը ինչ-որ բան ուզի։ Համաձայն եմ ձեզ հետ, բայց եթե հիվանդը չի հաշտվում դրա հետ, բժիշկը պարտավոր է օգնել։ Այդ ճիշտ է, եթե չի հա։ Մենք կստուգենք, միգուցե հորմոնները կանացի հորմոններն են պակաս, մի փոքր կան հիմա դեղորայքներ, որոնք շատ նուրբ ձևով կարելի է սկսել եւ հասնել արդյունքի։ Զանգուն ենք, լսում ենք։ Բարև ձեզ։ Ես մեկ հարց ունեմ, այո, ունեմ հետ իր հատական հիպոթերոզ։ Անալիզները նորմայի մեջ է, ինձ հետաքրքրում է, ճյուղավորված գեղձը ճյուղավորված է վիրահատել են, ինձ հետաքրքրում է, հետո ճյուղերը կարող են աճել, եթե ես ամեն ինչ պահում եմ նորմայի սահմաններում։ Իհարկե ես հիշում եմ, որ իմ յոդի պակասը, եթե դա յոդի պակասի հետևանք է, դեռ 20 տարեկանից իմ ձեռքերը շատ չոր էին, ճակում էին ու ամեն քսուկներ օգտագործելուց ոչ մի բան չփոխվի։ Ես իրահատվել եմ 4 տարի առաջ, 11 տարեկան եմ հիմա։ Օրգանիզմը դիմադրել է այդքանը։ Իհարկե ես վատ չէի զգում, ուղղակի ձեռքերի ճակը չորացում, ինձ անհանգստացնում էր, վատ էի զգում։ Դա պատճառ դարձավ, որ գնացի։ Շնորհակալություն, երկու մասից
ուրեմն մի կողմից եղել է ճյուղավորված, վիրահատվել է, այդ ճյուղերը հետագայում ինքն իրեն սպասած կաճեն, կզարգանան, թե չէ, մեկ, երկրորդը հիպոթիրեոզը մոտեցումները։ Այո, հետ վիրահատական հիպոթիրեոզը հիմա շատ տարածված է, եթե հսկողության տակ է պետք է, որ արդեն հիպոթիրեոզ չլինի վիճակը, այլ լինի նորմոթիրեոզ, փոխարինական թերապիա, փոխարինող թերապիան միանշանակ պիտի ստանան, ամենաուշը տարվա մեջ երկու անգամ պետք է հանձնել հորմոնային հետազոտություն, որպեսզի ճիշտ դոզավորում տա բժիշկը, դեղորայքի, որը նա ընդունում է, հանգույցներ կարող են, ցավոք մենք շատ ունենք վիրահատված հիվանդներ, որոնց մոտ նորից աճում են, ահա հյուսվածքները, հանգույցները նորից մեծանում են, դա եթե հատկապես աուտոիմուն թիրեոիդիտ է լինում, հակամարմինները բարձր են լինում, այժմ ընդունված է ընդհանրապես տոտալ թիրեոիդեկտոմիա կատարել, ամբողջությամբ հեռացնել վահանաձև գեղձը, որովհետև որոշ մի քանի տարի հետո նորից հիվանդը կանգնում է այդ շեմին, որ հանգույցները մեծ են, պետք է հեռացնել, այժմ արդեն մոտեցումը փոխվել է, այդպես ամբողջությամբ հեռացնում են, բայց եթե հսկողության տակ գտնվի, հավանաբար մեծ է, շատ մեծ է հավանականությունը, որ այլևս չեն առաջանա և եթե փոքրեն, չեն մեծանա, պարզապես պետք է լինել, նորից եմ կրկնում, խիստ ուշադրության հսկողությունը մասնագետի կողմից, ժշկույի սիրելի բարեկամներ, մենք կրկին պետք է գնանք գովազդի, ուղղակի զուշացնում եմ, որ հենց երրորդ մասում բժշկուհին կտա ճիշտ ուղեցույցներ, այդ քաշը ավելացնել, պակասեցնել, հատկապես պակասեցնելու հարցում, ինչ կլինի, եթե չպակասեցնի մարդը, ինչ վտանգներ կան, այդ ամեն ինչի մասին կխոսենք մեր հաղորդման եզրափակիչ փուլում, մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, բժշկուհի Աստղիկ, ասացեք խնդրեմ, միշտ է, որ գեր մարդկանց մոտ խոլեստերինը բարձր է, նիհարների մոտ ուրեմը, եթե նիհար է, ցածր է, դա ուղղակի կապի մեջ գտնվում են իրար հետ այդ երկու երևույթները։ Ոչ, հնարավոր է խոլեստերինը բարձր չլինի գեր մարդկանց մոտ, բայց խանգարված լինի խոլեստերինի փոխանակությունը, խոլեստերինը սովորաբար ստուգում են միայն մեկ տեսակի խոլեստերինը, ընդհանուր խոլեստերինը, և մտածում են, որ բարձր չի, բավականին ապահովագրված են սիրտանոթային վտանգների, լավ և վատ խոլեստերինի մասին, այո, հիմնականում գերերի մոտ տրիգլիցիրիդների մակարդակն է բարձր լինում և լավ տեսակի խոլեստերինն է ցածր լինում, սա արդեն նորից վտանգ է իրենից ներկայացնում, բարձրանում է աթերոգենության գործակիցը, այնպես որ իսկ նիհարների մոտ հնարավոր է, որ լինի մարդը ոչ գեր, ոչ հավելյալ քաշով, բայց ունենա և ժառանգականություն, և սննդակարգում շատ լինեն կենթանական ճարպերը, բուսական ճարպը հեշտ է ավելի յուրացվում, չնայած կալորիան բարձր է, դա պիտի հիշենք, որ ձեթուտելը կալորիա կա այստեղ, պարզապես ավելի հեշտ է յուրացվում, կենթանական սնունդ օգտագործող նիհարների մոտ լինում է բարձր խոլեստերինի մակարդակ, ինչը որ կախտահարի անոթները, և դարձյալ նա գտնվում է ռիսկի խմբում սիրտանոթային գեր ճնշման, իրենք պետք է հիշեն, որ իրենց նիհար լինելը իրենց ոչ մի կերպ չի ապահովագրում աթերոսկլերոզից և հետագայում սրտի և ուրիշ ուղեղի հետ կապված պրոբլեմների։ Պետք է ստուգել խոլեստերինը բոլոր տեսակի, չորս տեսակի խոլեստերինի։ Քան տարեկանից սկսենք ստուգել խոլեստերինը։ Ընդունված է 25-ից հետո, բայց գոնե 30 տարեկանից արդեն պետք է տարվա մեջ անպայման 1-2 անգամ ստուգել խոլեստերինի և շաքարի մակարդակը, ամսվա մեջ մեկ անգամ չափել զարկերակային ճնշումը, ակտիվացնել կենսակերպը միանշանակ, կանայք թող չափեն շրջագիծը գոտկատեղի, որը եթե արդեն կսկսի գերազանցել 80 սանտիմետրը ուշադրություն դարձնեն, նորից եմ կրկնում, քանի դեռ չկան բարդությունները ֆիզիկական ծանրաբեռնվածությունը ակտիվացնելու, ակտիվացնեն ֆիզիկական, բարձրացնեն ֆիզիկական ակտիվությունը,
մեկ ժամ առնվազն օրվա մեջ ակտիվ ֆիզիկական վարժություններ կատարել, այո։ Այդ շեշտենք, որ վարժությունների ձևով, այլ ոչ թե իրենց թվա, որ եթե եթե երեխային հա տան խոհանոցային գործերը կատարեց կամ գնա, դրանք դա կենսակերպ է, որը կա, պետք է փոխել։ Եթե քաշը ավելանում է, պետք է փոխել կենսակերպը։ Շատ խորհուրդներ կարող եմ ասել, որ կազմակերպել գնումները, ինչպես դա անել, հետևել կալորիաներին, ճիշտ է, չեմ ուզում բարդացնել, կարդալ, քանի կալորիա է այս սնունդը, քանի, բայց հիշել գոնե, որ ոչ քաղցր մրգերը եւ բոլոր տեսակի բանջարեղենները ունեն ցածր կալորիա։ Քաղցածեք, սկսեք սնվել հենց այդ ցածր կալորիական սնունդից։ Նրան հերթը դեռ կհասնի, մինչև դանդաղ, դանդաղ սովորական ջուր մինչև ուտելը, ոչ ուտելուց հետո, մի փոքր սալատ, ոչ շատ ձեթով կամ մայոնեզով, ավելի կանաչեղեն, մինչև դրանք ծամել, մինչև աղեստամաքսային տրակտը պատրաստվի, սկսվի, կուտեք կալորիական սնունդը եւս մի փոքր, հացը, հացի զգացումը որոշ չափով արդեն կբթանա, եւ արդեն որ հերթը հասնի այն մնացած ավելի լուրջ սննդատեսակներին, եթե ասում են դժվար է, այդպես չէ, այդքան շատ ուտել մսեր յուղային եւ ասենք կարտոֆիլ, որի մեջ հսկայական քանակով կա օսլան, չէ՞։ Այո, օսլա կա եւ հացը, մենք հաց ուտել, մենք ասում ենք ուտենք հաց, չենք ասում սնվենք կամ նախաճաշենք, պետք է պակասացնել այդ հաճույքը, որը իր մեջ ունի գայթակղող ինչ որ բան, կշտացնում է եւ այն սիրում են, պետք է պակասացնել։ Մենք հեսա կսկսեն զանգահարել բժշկուի, քանի չեն սկսել, ես ուղղակի իմ տեսակետից ասեմ, խորհուրդ նրանց, ովքեր եղել են գեր եւ հաջողվել է այդ ինչ որ մենք ասում ենք ճիշտ անելով քաշը պակասեցնել, չէ՞։ Այնուամենայնիվ, սիրելի բարեկամներ, պետք է հիշեք, որ ճարպաբջիջները չեն վերանում, ճիշտ է բժշկուի, նրանք ուղղակի պակասում են, նստում են, փոքրիկ են դառնում, տափակում են եւ դրա հաշվին ընդհանուր այս ուրվագծերը նորմալի են գալիս, բայց հերիք է մարդը վերադառնա իր հին կենսակերպին եւ սկսի խախտել սնդակարգը, այնքան արագությամբ դրանք հետ կլցվեն, որ ինքը չի լասնի, եթե թվում է, թե ինքը պետք է նույն երկարատևությամբ քաշ հավաքի, չէ, քաշ հավաքելը տևում է շատ ավելի կարճ, քան թե այդ քաշը գցելը։ Բժշկուի զանգուն ենք, լսում ենք։ Ալո, այո, լսում ենք ձեզ։ 70 տարեկան տղամարդ եմ։ Ուրեմն, բանա, մեջքի պարագիծը 94, քաշը նորմալ, բայց սոնոգրամը ցույց է տալիս լյարդը ճարպոտած, ինչի՞ թե եւ ինչ անես։ Հա, այստեղ մենք արդեն գալիս ենք լոկալ ճամպակալ։ Այո, վիսցերալ ճարպակալում, որը ճարպակալում է օրգանների, դա ենթամաշկային ճարպաբջանքի հետ կապ չունի, օրգաններն են ճարպակալում։ Պետք է միանշանակ ստուգել, բիոքիմիական արյան անալիզ կատարվի, խոլեստերինը պետք է ստուգվի, լյարդի ֆերմենտները պետք է ստուգել եւ կարգավորել նորից սննդակարգը, ինքը իր ֆունկցիան ինչքանով է կատարում, ճիշտ է։ Այո, ինչքանով է կատարում իր ֆունկցիան, բիոքիմիական հետազոտությունները, շաքարը, այնտեղ պետք է ստուգել, ենթաստամոքսային գեղձը նույնպես հնարավոր է լինի ճարպակալված, լյարդը մեր հզոր գեղձն է օրգանիզմի, գիտենք, ալկոհոլը շատ վնասում է նրան եւ ընդհանրապես ամբողջ կյանքի ընթացքում ցանկացած նա չեզոքացնում է ամեն թույն օրգանիզմում, մեր ֆիլտրն է, այո, դրա համար եթե կա արդեն լյարդի ճարպակալում, միանշանակ պետք է դիմել մասնագետի, կատարվի հետազոտությունները եւ արդեն մասնագետը կորոշի ինչ պետք է անել, ինչպես օգտարակալումը, ինչ որ անով այդպիսի լոկալ ճարպակալումը պակասեցնել, թե դրա մասին պետք չի մտածել, ուղղակի կենսակերպ ոչ, դրանք վտանգ, դա վտանգավոր է եւ հավանաբար այստեղ բարձր կգա տրիգլիցերիդների մակարդակը, որը պետք է կարգավորել դեղորայքներով, դա լուրջ է, ավելի քան լուրջ է եւ պետք է դիմել մասնագետի։ Շատ լավ։ Բժշկուի, իսկ ինչ դուք կասեք նրա համար, այ ինչ ուղեցույցներ մենք տանք, այնուամենայնիվ ավելի կոնկրետ, ասենք թե նրանց, ովքեր որ արդեն գիրացել են եւ օրինակ դիետաներ, այսպիսի բան կա, սնդակարգեր,
Եվ կան մոդայիկ սնդակարգեր։ Դոկտոր Դավիթ, հավանաբար բոլորս ենք հանդիպում այնպիսի հատկապես կանանց, աղջիկների, ովքեր ասում են, պահեցի դիետա, նիհարեցի 10 կիլոգրամ, նայում ես և հարց ես տալիս, երբ, որովհետև այդ քաշը հետ է եկել միանշանակ։ Դիետաները, դրանք ես չեմ տեսել օգուտներ դիետաներից, որովհետև երիտասարդները ձեռք են բերում լեղակարային, երիկամաքարային հիվանդություններ, երկարատև… Խոսքը գնում է այն սնդակարգերի դիետաների մասին, որոնք խոստանում են շատ արագ քաշը պակասել, ճիշտ է։ Արագ չի կարելի քաշը պակասացնել։ Շաբաթական 1 կիլոգրամից ավել, եթե դուք պակասեցրեցիք ձեր քաշը, դա հետ գալը շատ ավելի հեշտ է լինելու և հետագայում ավելի դժվար կլինի նորից ազատվել։ Եվ դա չի բերելու իր օգուտը։ Պետք է դանդաղ նիհարել և աշխատել պահել։ Այո, շաբաթական 1 կիլոգրամը, դա դրանից ավել նույնիսկ խորուրդ չի տրվում բժիշկների կողմից, դրանից ավել խորուրդ չի տրվում։ Ասեմ, դա բավականին արագ է։ Ինձ թվում է, որ ամիսը 4 կիլո իջնելը, դա արագ է։ Այո, 3 կիլոգրամը, 2-ից 3 կիլոգրամը նորմալ է։ Ուղղակի սկզբում, երբ որ պահում են դիետաներ, հեղուկը դուրս գալու հաշվին արագ է զգացվում քաշը կորցնելը։ Հետո հիվանդները սկսում են արդեն հուսալքվել, որ սկզբում շատ լավ էր, հետո չստացվեց, դա չպիտի հուսալքվել, որովհետև այդ սկզբի նիհարելը մի փոքր խապուսիկ է, բայց հետո պետք է նիհարել շատ դանդաղ, ամսեկան 2 կիլոգրամ, ոչ ավել և ձգտել, պահպանել այդ 2 կիլոգրամը։ Մի գաղտնիք էլ ասեմ, շատ հեշտ է այդպես կիրառելը, աշխատել չկշտանալ, նստել և քաղցած վերկենալ, շատ քաղցած չէ, քաղցի զգացումով, մի փոքր, դա ոսկե կանոն է, որ եթե պահպանեն, միանշանակ գործ չենք ունենք։ Եղավ, հարց ունենք, զանգում ենք, լսում ենք ձեզ, կարե ձեզ։ Հակարյան բժիշկներ, ես 50 տարեկան եմ, ալերգիկ եմ, գլինկեի այդուց, և շակար ունեմ ու ինֆարկտ եմ տարել։ Այս 15 տարի ես դիետա եմ պահում, երնելով ալերգիայի ու շակարի հետ կապված։ Ընդհանրապես յուղեղ են, քաղցը, ոչ գնում եմ, ոչ օգտագործում եմ։ Ես քաշի խնդիր ունեմ, ուրեմն նախ ուտելուց վկնում եմ, ստամոքսի շրջանում ուռում եմ, ցանկացած ուտելիքի դեպքում ուռում եմ, խնձորաձև է իմ կերությունը, բայց մի փոքր, 68 կիլոգրամ եմ, հասակս 1.60 մ։ Հիմա ես խնդրում եմ ինձ ու որտեք, ես ինչ եմ սխալանում և ոնց կազմակերպեմ եմ սնտակարգը, որ ասենք մի փոքր նիհարել եմ ուզում։ Շնորհակալություն հարցի համար, մի անգամից հանգստացնենք, որ այդ շատ լուրջ քաշի խնդիր ներ այս տեղ մենք գործ ունենք դեղորայքային ճարպակալման հետ, ճարպակալում չի այստեղ հիվանդի մոտ, այտուցներ են, ինքն է իրեն վկնած այտուցվածքում, այո, քանի որ ունի բրոնխիալ աստմա, հավանաբար օգտագործում է հորմոնային դեղորայքներ, այո, գվինկեի այտուցի դեպքում էլ, հավանաբար երկարատև… Այդ պահին է լինում, ինչ-որ ալերգիա այդ պահին լինում է, բայց տենց չի, որ գվինկեի այտուցով մարդը տենց անվերջ ապրում է, նույնը ոնց որ աստմայի ժամանակ, նոպան լինում է կարճատև և պարբերաբար։ Ահա, հիվանդությունը ասեց գվինկ ամեն դեպքում իմ կարտիքով ստանում է հորմոնային տեղորայքներ հիվանդը և ունի այդուցվածություն այս ուղությամբ։ Երբ որ ստանում են հորմոնային դեղորայքներ, այդ դեպքում շաքարային դիաբետի և զարկերակային հիպերտոնիայի առաջացումը դեղորայքային շատ հավանական է, ուստի պետք է միանշանակ ճիշտ է անում, քաղցրը սամանապակի և սամանապակի իհարկե գրգրից սնունդը, դե բժիշկը նրան խորուրդ տված կլինի, սխալ բան չի անում, դա նորից ալերգիկները… Իստով որ վկնացությունը եթե հաղթահարվի, նա արդեն իրեն ահագին լավ կզգա։ Ստամոքսի վրա են շատ ազդում այդ պրեպարատները և պետք է ուղակի դիմի գաստրոէնտերոլոգին հավանաբար, ալերգոլոգի հսկողության տակ, ստանա նրա կողմից խորուրդներ, բուժումներ, ճնշումը, միզամուղներ, մի փոքր այդուցները կարգավորելու համար
եւ աղիները նորմալ գործի։ Դա շատ կարեւոր է, որ շաբաթական աղիների գործունեությունը նորմալ լինի, թուլացնողներ են ընդունում։ Ես կարծում եմ, որ եթե այս պացիենտով գրագետ բժիշկները զբաղվեն, այսինքն ասենք հասկանան խնդիրը, այդ ոնց որ դուք ասում էիք, մի հատ հասկանան, ինչ է կատարում, քաշը այդքան շատ չի, դա երևի այտուցներն ինչից են, այդ ամեն ինչը հասկացվի, իրեն կարելի օգնել։ Այո, քանի որ կվինկե այտուցի ժամանակ նա սուր կարող է շատ սկսվել եւ նրանք հիմնականում ստանում են հորմոնային դեղորայք եւ իրենց մոտ ունենում են։ Զանգում ենք բժշկուի, լսում ենք։ Ալո։ Այո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրելի բժշկուի, հարցս հետեւյալն է։ Երիկամներում քարեր ունեմ, դա կարող է պատճառ դառնալ գիրացման եւ ճարպակալման խնդիրներ առաջանալ։ Լավ։ Շնորհակալություն, հա բժշկուհի, կապ կունեն դրանք իրար հետ, այդքան էլ չէ։ Ուրեմն հիմնականում երիկամաքարային հիվանդությունը դա նյութափոխանակության նորից խանգարման հետ մենք գործ ունենք։ Եթե կա նյութափոխանակության խանգարում, հնարավոր է, որ դա ընկած լինի հենց ճարպակալման հիմքում։ Այո, դա կարող է ուղեկցվել եւ այս ճարպակալում ունեցողները դիետաներ նորից նշեցի, որ պարբերաբար պահում են եւ այս դեպքում այդ քարային գոյացությունները ավելի մեծանում են, արագանում է, սպիտակուցային դիետաներն են հատկապես ազդում երիկամների վրա, նրանք ծանրաբեռնում են երիկամները, այ ընդունված է, չէ՞, շատ մսով, մսային մթերքներով դիետաները, նրանք ծանրաբեռնում են, ուստի հիվանդը պետք է նորից անպայման հետազոտվի, կրեատինինի մակարդակը պետք է որոշվի արյան մեջ, պետք է զերծ մնա դիետաներից, բժշկի խորհրդով հետևի սննդակ կարքին, ինչ կարելի է օգտագործել, բնականաբար այս մենք քարային հիվանդությունից խուսափելու համար հեղուկներն ենք շատացնում, սակայն ճարպակալումով հիվանդներին, եթե կա զարկերակային հիպերտոնիա, մենք սահմանափակում ենք հեղուկները, դրա համար սա նույնպես շատ նուրբ հարց է եւ պետք է շատ ուշադիր լինել, ճիշտ դեղորայքներ, եթե անհրաժեշտությունը կա, բայց լավ կլինի, եթե երիտասարդ է, դեռ չհասնի դեղորայքներին, մասնագետների խորհրդատվություն, սոնոգրաֆիկ բիոքիմիական հետազոտություններ, էնդոկրին պատճառները ժխտեն, ժխտեն կա արդյոք լեղաքարային թե ոչ, մի խոսքով զբաղվել, որպեսզի կանխարգելել, չբուժել։ Բժշկուհի, ես ճիշտ եմ նկատել, որ մեր ժողովրդի մոտ ավելի գերիշխում են գեր մարդիկ, ոնց որ այդ գիրանալու խնդիրը մի քիչ արտահայտված է, որովհետև ես կարողանում եմ համեմատել ուրիշ երկրներում ինչ-ինչպիսի ողոցում քայլող մարդիկ եւ այլն, եւ մի շատ կարեւոր բան, որ ես այցելում եմ մարզասրահ, որտեղ ես տեսնում եմ, որտեղ ես չեմ տեսնում լավ մարզված երիտասարդների, թվում է թե նրանք, ովքեր որ լավ կառուցվածք ունեն եւ երիտասարդ են, երևի իրենց թվում է, որ իրենց պետք չի ակտիվ մարզվել եւ այլն, նրանք համարում են, որ ամեն ինչ լավ է։ Այն դեպքում, երբ որ այդ սպորտը եւ մարզասրահ այցելելը, որ եւ սպորտով զբաղվելը, երևի պետք է լինի պահանջ, չէ՞, մարդու համար։ Այդ մոտ դա ընդունված չի։ Այդպես է։ Այդպես է, նույնիսկ եթե հիշում եք մի ժամանակ ֆիզկուլտուրայի դասերը, հա, դպրոցներում ջերուցման եւ այլ խնդիրներ չէր արվում, բայց ես շատ լավ հիշում եմ, երբ մենք դպրոցը հասակենք, ինչքան շատ լավ կազմակերպում էր ֆիզկուլտուրայի դասը, շատ խիստ էր, շատ ավելի դաստիրակություն, ճիշտ է, այդպես էր կոչվում։ Եվ այդ դաստիրակությունը պետք է լինի հենց մանուկ հասակից, երևի շատերը Ռուսաստան ապրել են, գիտեն նրանք անպայման մաքուր օդի զբոսանքի երեխաներին դեռ օրորոցում ծրտին հաշվի չառնելով, նրանք բոլոր սեզոնների համար ունեն այդ սեզոնին հարմար ինչ-որ սպորտի բանակ, դահուկներ են ունենում, ունենում են չմուշկներ, հեծանիվ։ Շատ կարևոր է ֆիզիկական ակտիվությունը, բացի սննդի կուլտուրան, դա նույնպես մտցնել, դարձնել կենսակեր։ Բժշկուհի, մի զանգել պատասխանենք, լսում ենք ձեզ, խնդրում ենք արագ տակ հարցը։ Հա, ցանկան ջատ։
Ուրեմն, եկեք արդեն մենք որոշենք, այսպես ասած, վերջնական ուղեցույցները տալ, ես հիշեցնեմ, որ հիմա կենտրոնում դուք ունեք ակցիաներ, խնդրում եմ միա դրա մասին ասեք, վերհիշենք։ Այո, հիմա կենտրոնում մենք մշտապես ունենք ինչպես անվճար ակցիաներ, այնպես էլ շատ մաչելի գործիքային եւ լաբորատոր հետազոտություններ, որոնք կօգնեն շատ ու շատ մեր այցելուներին գտնելու ստանալու իրենց շատ հարցերի պատասխաններ։ Վահանաձև Գեղձի սոնոգրաֆիկ հետազոտությունը ակցիայի շրջանակներում կատարվում է անվճար, տղամարդկանց լիարթի սոնոգրաֆիկ հետազոտությունը ակցիայի շրջանակներում անվճար, կատարվում է մանկահասակի երեխաների 4-ից 14 տարեկան ճիճվագրության ֆունկցիոնալ դիագնոստիկայի ապարատով ստուգումը, ինչպես նաև կատարվում է լաբորատոր հետազոտություններ շատ մաչելի գներով։ Մենք նորություն ունենք կենտրոնում, կատարվում է հոդերի սոնոգրաֆիա, հոդերի եւ փափուկ հյուսվածքների, ուսահոդի, ծնկան հոդի սոնոգրաֆիա, գիտենք, կատարվում է դենսիտոմետրիա ուլտրաձայնային կենտրոնում, ծառայությունները շատ են, բազմաթիվ են, մասնագետների խորհրդատվությունները անվճար կազմակերպվում է կենտրոնում, մի խոսքով անհրաժեշտ է պարզապես այցելել կենտրոն, մասնագետները շատ են, սկինեզոթերապևտ, սրտաբան, այսպես խմբով մոտենալ պացիենտին, այսինքն պացիենտը չի այսպես մեկ մի բժշկի մոտ, մյուսի մոտ, եւ մեկը չգիտի թե ինչ անում մյուսը։ Այո, մենք խորհրդակցում ենք, հետազոտությունները նայում են բոլոր բժիշկները, յուրաքանչյուրը իր ուղումը, առաջին հերթին պետք է ստամոքսը բուժել, թե առաջին հերթին նյարդերը, ողնաշարը, այսինքն ռազմավարություն, հիվանդի բուժման։ Շնորհակալություն բժշկուհի, սիրելի բարեկամներ, հիմնական թեման մեր այսօրվա դա քաշի գերազանցումներ, որը ինքստ ինքյան վնաս է օրգանիզմին, եկեք դա մենք ընդունենք այդ փաստը, եթե շատ է գերազանցում, ուրեմն ավելի վատ, հասկանանք, որ դա հաղթահարելու համար պետք են ջանքեր, այսինքն ոչ մի հրաշք չի կարող լինել, եթե մեկը խոստանա, որ ինչ-որ մի տեղ խմելով, ինչ-որ մի միրգի ձև ուտելով կարելի է նիհարել, դա իհարկե այդպիսի բան չի լինի, դա ինքնախապեյություն է։ Եղեք ավելի ուշադիր, զբաղվեք ձեզնով, ամեն ինչ հնարավոր է, քաշը կարելի իջեցնել, պետք չի ձգտել դա անել արագ, դանդաղ կարելի իջեցնել, եթե ճիշտ վարվել։ Շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։